չոբան փոխվել, այլ բարքոդը ձեր կողմը։ Հարգել դատան, գտնում եմ, որ Սմբատ Բարսեղյանը դատական նիստերով իրեն պատշաճ կերպով դրսևորի, այդ հանգամանքով խնդրում եմ, որպեսզի նա վերադառնա։ Դուք եք գտնում, թե ինքնազգեզ այդ մասին ասել։ Ուրեմն հասկանամ ինքը դրա վերաբերյալ որևէ նախաձեռնություն իր բարքագիծ վերանալու հետ կապված արելա, թե դուք եք ուղակի միջնորդ։ Հարգել դատան, ես վերջինիս հետ խոսել եմ, նա ցանկություն է հայտնել վերադառնալ դատական նիստերի դահլիճ, մասնակցելու դատական նիստերին, եւ այդ հանգամանքը վերլուծելով ենթադրում եմ, որ նա կդրսևորի պատշաճ վարքագիծ, ուստի խնդրում եմ վերանայել ձեր որոշումը եւ նա վերադառնալ։ Գրիգորյան, ենթադրում եք, թե ինքը ասել է, որ միջնորդությունը ներկայացրեք, որովհետեւ ես օրինակ ինձ պատշաճ այսօդեւ կդրսևորեմ դատական, դրանք տարբեր բաներ են։ Ամեն դեպքում նման արտահայտություն վերջինս չի արել, սակայն իր հետ խոսելուց հարգելի դատարան հանգել եմ նման հետևության, որ վերջինս իրեն կդրսևորի պատշաճ կերպով։ Նախորդող դատական նիստերի ընթացքում դատարանը կայացրեց որոշում դատական նիստերից հեռացնելու հետ կապված եւ հետագայում ինքն իր նախաձեռնությամբ որոշում կայացրեց վերանայել Սմբատ Բարսեղյանի մասնակցությունը դատական նիստերին եւ ապահովել, քանի որ վերջինիս հետ կապված դատավարական գործողություններ պետք է իրականացնեին մասնարարպես ընդունված համաներման օրենքի հետ կապված։ Սակայն կայացված որոշումից հետո վերջինս դարձյալ շարունակեց իր իրավունքներից անբարախիղճ օգտվել եւ դատավարական կարգը պարբերաբար խախտել տեղից հայտարարություններ անելով, ինչպես նաև դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունք դրսևորելով։ Գտնում եմ, որ ներկայացված միջնորդությունը պաստաբանի կողմից կայացված որևէ փաստական հիմք, հիմնավորում առայն, թե դատարանը ինչից ելնելով, ինչ կանխավարկածով առաջնորդելով պետք է հիմնավոր համարի, որ վերջինիս մասնակցությունը վերականգնելու դեպքում նա կկատարի իր դատավարական պարտականությունները եւ իրավունքներից կօգտվի բարեխղճորեն, չի խախտի դատավարական կարգը եւ դատարանի նկատմամբ դերսորի բացառապես հարգալից վերաբերմունք, հետեւաբար գտնում եմ, որ ներկայացված միջնորդությունը անհիմն է, խնդրում դատարանին այն մերժել։ Դատարանը համամիտ է մեղադրողի հետ այն առումով, որ այո, բազմաթիվ անգամ հանրություններ ներկա է, որ նշված սանկցիան հիմնականում կիրառվում է Սմբատ Բարսեղյանի նկատմամբ, հաշվի առնելով նրա դատարանում դրսևորած վարքագիծը։ Սակայն դարձյալ ելնելով այն կանխավարկածից, որ դատարանը ցանկանում է, որպեսզի անձինք ներկա գտնվեն գործի քննության և իրականացնեն իրենց դատավարական լիազորությունները, չնայած միշտ էլ հեռացվել են օրինաչափ պայմանների առկայության դեպքում, այդուամենայնիվ գտնում է, որ հնարավոր է արդարադատության շահերից ելնելով եւս մեկ անգամ հնարավորություն տալ Սմբատ Բարսեղյանին ներկա գտնվելու գործի քննությանը եւ իրականացնելու իր դատավարական լիազորությունները։ Չնայած նորից եմ կրկնում, դատարանի դահլիճից հեռացվելու դեպքում դա իրավաչափ երևույթ է եւ անձը զրկվում է իր դատավարական իրավունքներն իրականացնելուց։ Հետևաբար, հաշվի առնելով այն հանգամանքը, որ պաշտպանի կողմից ներկայացված միջնորդությամբ արտահայտվեց, որ իր պաշտպանյալի հետ զրույցից վերջինս ըստ էության հայտարել է, որ հետագայում ևս իրեն կդրսևորի կամ կդրսևորի ոչ թե ևս, որովհետև հիմնականում չի դրսևորում պատշաճ վարքագծով, դատարանը գտնում է, որ հնարավոր է վերջինիս մասնակցությունը կրկին վերականգնել գործի քննությանը, սակայն հետագայում նման վարքագիծ դրսևորելու դեպքում արդեն ավելի երկար ժամանակով դատարանը կհեռացնի դատական նիստերի դահլիճից։